Ոչ ավեր, ոչ պակաս, երազանք ես որ կար։ Խոսելու ենք դարի բոլոր ժամանակների, կարծում եմ, ամենակարևոր, ամենապահանջված մասնագիտության մասին։ Գուցե երիտասարդությունը ժամանակավոր է, բայց հմայիչ և խնամվածքին է միշտ երիտասարդ։ Ավելի շատ ժամանակ են անցկացում տղամարդիկ սրահներում, որովոր բոլոր կանաց համար դա անսովոր է։ Լինում են դեպքեր, որ տղամարդիկ նույնպես ցանկանում են օգտվել։ Հիանալի է։ Հիանալի չէ, զարմանալի է։ Սկսել է, չէ։ Երանի քեզանից այբալա սիրտս լինի ախամպակաս։ Դե ինչ, ՈՒԶԵՆՔ ՉՈՒԶԵՆՔ-ի շրջանակներում մենք այլևս չենք հանդիպելու։ Սարգիս ջան, ես հույս ունեմ, որ սիրով ես տալիս աթորդ ինձ։ Մեծ սիրով չեմ տալիս, դա մեծ սուտ կլինի։ Հաջորդ կիրակի կլինեմ ես արդեն իսկ եթերում։ ՈՒԶԵՆՔ ՉՈՒԶԵՆՔ Կիրակի Երկրի եթերում։